Բարև ժողովուրդ։ Ես Տոգի մաման եմ։ Իմ դարդ ու ցավը թողած, իմը խնդիրը թողած, հիմա պետք է անդրադառնամ ոմն Էդգար Համբարձումյանին։ Ես Սուսաննա Ղազարյանս ուզում եմ հանրությանը տեղեկացնել, որ մի քանի օր է, ինչ շահարկվում է ԴՕԿ կուսակցության և նրա նախագահի վերաբերյալ ստահոդ տեղեկատվություն ոմն Էդգար Համբարձումյանի կողմից։ Ուզում եմ տեղեկացնել այդ անձնավորությունը, օգտվելով իմ տղայի՝ Վարդան Ղուկասյանի ներկա վիճակից, աջակցելու անվան տակ գումարներ է հավաքում, առնելով միկրոֆոն, այդ վարքաբեկում կուսակցությանը Արտակ Գալստյանի հետ միասին։ Ես խստիվ արգելում եմ ու պահանջում. Էդգար Համբարձումյան, դադարեցրու իմ տղայի և նրա կուսակցության մասին բամբասանքներդ։ Դու ուզում ես Արտակ Գալստյանի հետ, որ պառակտես կուսակցությունը։ Ես քեզ ասում եմ, վերջացրու։